Երբ Արմենին իջեցրեցին, Արմենը անճանաչելի էր։ Ամբողջ դեմքը այտուցված, կոտրված կուներ հայտերի շրջանում, շրթունքը կապտած էր վերևում, այրան զեղումներ կար։ Երբ որ ես մոտեցա տղայիս, ուզեցա գրկել, տղաս թույլ չտվեց գլխի մասից, որովհետև գլխը ամբողջությամբ այտուցված էր։ Արդեն ես հասկացա, որ Արմենը հարվածներ է ստացել։ Չորս տարի առաջ 2018-ի մարտին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի մուտքի մոտ հերթապահ մասի պետ մայոր Արմեն Հովհաննիսյանի եւ կալանավոր Արմեն Աղաջանյանի միջև վիճաբանություն է սկսվել։ 30-ամյա տղային բարև չտալու համար Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի աշխատակիցները դաժան ծեծի են ենթարկել։ Բարև տալու չտալու պատրվակով այնտեղ վեճեր բա սկսվել, տարել են այդ ինչ որ խուզարկության կոչվող սենյակ։ Այնտեղ Արմեն Հովհաննիսյանը բրունցքներով սկսել է Արմենին հարվածել։ 3 հոգով սկսել էին ծեծել Արմենին, անգամ Արմենը ասել էր, որ ինքը խնդիր ունի, Արմենին ասել էր չխապնվես կողքիդ կարխած պարկին, որտեղ իրենք արդեն գիտեին, որ Արմենը հիվանդ էր, նոր էր վիրահատվել, 2 ամսվա վիրահատված էր։ Այնտեղ ծեծել էին, անգամ ես երբ որ տղայիս ասեցի, ինչու դեմքը չի պահել այդ ծեծի ժամանակ, տղաս ասեց, «Մամ, պարկս էի պահում»։ Գայանե Աղաջանյանի խոսքով տղան Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկեր տարվել ակնհայտ առողջական խնդրով։ Կալանավորվելուց 6 ամիս առաջ վիրահատել են նրա աղիքը։ Մայրը Աղաջանյանի վնասվածքները տեսել է դատարանում։ Ես սկսեցի ձայնս բարձրացնել, որովհետև տեսա արդեն այն, որ կարելի ասել, ամեն ինչ խառնվեց իրար գլխիս մեջ։ Ու բարձրաբարձ սկսեցի գոռալ, ասի, ով է քեզ նման օրը գցել։ Մենք չգիտենք, բայց փոքր տղաս գիտեր։ Մեկ օր առաջ, երբ որ եղբորը մոտենում է, ասում է, «Ապեր, էս ով է քեզ էս օրը գցել»։ Տղաս տղայիս ասել է, «Փոքր, ապեր, մենթերն են արել»։ Այսինքն դա արվել էր Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում։ Արմենը ծեծված էր։ Հաշվի առնելով առողջական վիճակը, Աղաջանյանին գրավի դիմաց բաց են թողել դատարանի դահլիճից։ Միևնույն ժամանակ հատուկ քննչական ծառայությունում քննություն է սկսվել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում տեղի ունեցած ծեծի գործով։ Գործի շրջանակում Արմեն Աղաջանյանը մի քանի անգամ հրավիրվել է քննչական ծառայություն բացատրություն տալու։ Առերեսման ժամանակ նա ճանաչել է իրեն ծեծի ենթարկած մայոր Արմեն Հովհաննիսյանին։ Աղաջանյանի խափանման միջոցը կրկին փոխել են ու տարել կալանավայր։ Կալանքի միջոցը փոխելուց 1 օր անց Աղաջանյանին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկից տեղափոխել են հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոն։ Օրեր անց նրա մարմինը գտել են կենտրոնի լոգարանում կախված։ Ըստ պաշտոնական վարկածի նա ինքնասպան է եղել, սակայն Աղաջանյանի մայրը պնդում է, նրան սպանել են։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործով անբաստանյալի աթոռին հայտնվել է մայոր Արմեն Հովհաննիսյանը։ Նրան մեղադրանք է առաջադրվել խոշտանգման պաշտոնական կեղծիք կատարելու հոդվածներով։ Դատական քննության արդյունքում Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Դավիթ Բալայանը խոշտանգման հոդվածը վերավորակել է որպես լիազորությունների անցում։ Արմեն Հովհաննիսյանի նկատմամբ վերջնական պատիժը նշանակվել ազատազրկում 4 տարի ժամկետով։ Միաժամանակ Հովհաննիսյանի նկատմամբ կիրառվել է համաներում եւ նա ազատ է արձակվել հենց դատարանի դահլիճից։ Այս անիթում ամեն ինչ պարզ կա։ Բայց ինչի՞ ինչ, ես չեմ հասկանում, մեր դատավոր պարոն Բալայանը այդ ամենը անտեսեց։ Կարելի ասել մատների վրա հաշվող գործեր կան, որ երբ որ քննչական մարմինը խոշտանգման հոդվածով է քրեական գործը հարուցում, բայց շատ բազմաթիվ խոշտանգման դեպքեր հենց քննչական մարմնից հարուցվում են լիազորությունների անցման հոդված, հետո այնուհետև այդ գործի վարիները կամ կասեցվում են կամ կարճվում են։ Արմեն Աղաջանյանի խոշտանգելու գործով մեղադրանք է առաջադրվել նաև Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի մեկ այլ աշխատակից Արտուշ Միրաքյանին։ Դա սպանությունա, որպեսզի երկուսը չբացահայտվեն, եւ այս գործը միայն Արմեն Հովհաննիսյանով պաշտոնական դիրքի չարաշահումով Արմեն Հովհաննիսյանին ազատ արձակեին, որը եւ եղավ։ Գրեթե բացակայում են գործեր հենց խոշտանգում հոդվածով, մեծամասամբ դա լիազորությունների անցման հետ կապված հոդվածներ են,
եւ դատարանում հայտնվում են ոչ թե բոլոր մասնակիցները, այլ ընդամենը մեկ անձ։ Սա թույլ է տալիս նման հանցագործում կատարած անձանց ավելի մեղմ պատիժակն կանել, որոշ դեպքերում առհասարակ խուսափել պատասխանատվությունը։ Իսկ այն գործերը, որոնք ուղարկվում են դատարան, ըստ փաստաբանի գործով մեղադրյալի կարգավիճակ ունեցող անձինք ոչ միայն չեն պատժվում, այլ շարունակում են պաշտոնավարել և նոր պաշտոններ ստանալ։ Արմեն Աղաջանյանի գործով երկրորդ մեղադրյալ Արդուր Միրակյանը մենք դատականիստի ժամանակ տեղեկացանք, որ նա նշանակվել է Կոտայքի մարզային վարչությունում ոստիկանության պաշտոն է ստացել։ Տարիներ շարունակ հայաստանյան իրավապաշտպան կազմակերպությունները բարձրաձայնում են իրավապահ համակարգի աշխատակիցների կողմից քաղաքացիների նկատմամբ խոշտանգումների բազմաթիվ դրսևորումների մասին։ Եթե օրինակ Աղաջանյանի դեպքում, բայց ավելի վաղ տեղ ունեցած դեպքերով մենք ունենայինք կանխումներ, Աղաջանյանի դեպքը գուցե եւ չունենայինք, կամ համենայն դեպս դա մահվան ելքով չէր լինի։ Թեև խոշտանգումը քրեականացվել է 2015-ին, սակայն ըստ իրավապաշտպանների մեղադրական դատավճիռները շարունակում են կայացվել պաշտոնյական լիազորություններն անցնելու վերաբերյալ հոդվածով։ Մենք չունեցանք բարեփոխում արդարադատություն իրականացնող ոլորտներում, ունեցանք ձևական առումով գեղեցիկ պատկերված, հրապարակված, տեսանելի, շոշափելի գուցե ինչ-որ դրվագներ, բայց բովանդակային առումով փոփոխություն չունեցանք։ Վերաքննիչ դատարանը մերժել էր թե դատախազի, թե տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Արաղ Արագյոզյանի բողոքները։ Տուժող կողմի ներկայացուցիչը դիմել էր վճռաբեկ դատարան։ Վերաքննիչ քրեական դատարանը երկրորդ անգամ քննելով Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի աշխատակից գործով անցնող անբաստանյալ Արմեն Հովհաննիսյանի դատավճռի դեմ տուժող կողմի և դատախազության բողոքները, որոշում կայացրեց բավարարել դրանք։ Համաներման ազատ արձակված Հովհաննիսյանը դատապարտվեց 7 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկման։ Հայաստանի Հանրապետության քրեակատարողական ծառայության ծառայությունների պատիժները մասնակցի գումարների միջոցով պատիժ նշանակել 7 տարի 6 ամիս ժամկետ։ Տուժող կողմի իրավահաջորդի ներկայացուցիչ Արաղ Արագյոզյանի խոսքով այս որոշումը նախադեպային է։ Դա հիմք է տալիս պնդելու, որ խոշտանգման գործերն այսուհետ չեն կարող կոչվել և անպատժելիության դեպքերը կնվազեն։ Այն, որ Արմեն Աղաջանյան այդ ծեծի թարախի մեջ լինելով հացատուլ է հայտարարել, վճռաբեկ դատանը կտա, որ այստեղ ոչ թե լիազորությունների անցման հանցակազմ կա, այլ տեղի ունեցել խոշտանգում և գործուղարկեց վերաքննիչ դատան, որ վերաքննիչ դատանը ապացույցներին ճիշտ քրեաիրավական քննատական տա։ Ի վերջո վճռաբեկ դատանը կոտրեց այն սառույցը, որ տարիներ շարունակ մենք իրավապաշտպանները խոսում ենք խոշտանգումների անպատժելության մթնոլորտի հետ կապված, նաև սա կարելի ասել ուղեցույց է այլ գործերի նկատմամբ, որ քննիչները, ոստիկանները այս նախատեպով պետք է առաջնորդվին և խոշտանգման գործերի նկատմամբ ճիշտ քրեաիրավական քննատակն տան։ Փաստաբան Արաղ Արագյոզյանը վստահ է, որոշումը հետագայում մեծ նշանակություն կունենա խոշտանգման գործերով։ Իրավապահ մարմինները իմ կարծիքով պետք է այս ամենից հետո ուշքի գան և այս նախատեպը կիրառելով այս անպատժելության դեմ զրո հանդուրժողականություն ցուցաբերեն։ Փաստաբանը կարևորում է նաև տուժողի հարազատի դերը։ Գիտեք, տուժողների վրա ճնշումներ են գործադրվում, շատ դեպքերում տուժողները չեն համաձայնվում այս դաժանակիր ճանապարհով անցնել, բայց Գայանե Աղաջանյան այս գործով կարելի ասել այն առաջնայիններից էր, որ պայքարեց մինչև վերջ, որ խոշտանգում գործադրողը ենթարկվի քրեական պատասխանատվության, և սա էլ է շատ կարևոր, որ տուժողները հավատան և հույս ունենան, որ արդարադատություն իրականացվելու է։ Ըստ Արաղ Արագյոզյանի, Արմեն Հովհաննիսյանի դատավճիռը պետք է տարածվի գործով երկրորդ մեղադրյալ Արտուշ Միրակյանի վրա։ Իշքան այս նախադեպը չկիրառվի կամ համարվի, որ հեշտական որոշումներ կայացավ, մի հոգի դատապարտվեց և վեր, դա իրականում իմ կարծիքով այդպես պետք է չլինի։ Թե դատական համակարգը, թե ոստիկանությունը, թե իրավապահ համակարգը պետք է հասկանա, որ հնարավոր չէ խոշտանգման գործերը փակելու, կարջելու, ի վերջո պետք է այնպիսի ժամանակ կա, որ պետությունը, այս դեպքում Հայաստանի Հանրապետությունը, զրո հանդուրժողականություն ցուցաբերի խոշտանգումների նկատմամբ, ի վերջո պաշտոնյաները հասկանան, որ այս կարևոր որոշումից հետո այլևս անպատիժ չեն մնալու։ Անպատժելիությունը վերում է նոր հանցագործությունների, և դա ապացուցեց կյանքը։ Մենք ունեցանք խոշտանգումներ նաև 18 թվականից հետո, և պարբերաբար ունենում ենք, չկա որևէ երաշխիք, որ
ես, դուք կամ ձեր հարազատները, ընտանիքի անդամները, երեխաները, թոռները այս ցիկլով չեն անցնելու, այնպես որ սա մեզանից յուրաքանչյուրի պատասխանատվությունն է։ Սա ոչ թե հաղթանակ է, այլ արդարություն։ Արդարադատության դուռը բացվեց, պնդում է Աղաջանյանի մայրը։ Դաժանը ծնողի համար, բայց գիտեք, նա այնպես չի, որ ես մեր նեմ տղային հետ չեմ բերելու, բայց մի փոքր հոգուս խորքում հանգստություն եմ զգում, որ այն ցավերը, որ ինքն է ապրել այդ օրերի ընթացքում, այդ մի քանի օրվա ընթացքում, ու այն ժամանակ, որ ինքը հոգնության կարիք ունեցել ու ոչ ոք ձեռք չի մեկնել, չգիտեմ, հիմա մի հանգստություն է հոգուս մեջ, հանգստություն է, որ ես ու իմ տղային ասում եմ, այն ժամանակ չկարողացա օգնել, ճիշտ է, ես քեզ ոչ հնարավորություն չկար, բայց ես հասա նրան, ինչին ես ուզում էի, հիմա թող ինքը հասկանա ինչա նշանակում դա։